uns als SKK-Loge immer als Hippe. Also, ja, wenn wir gerade hauptsächlich was sind, dann haben wir bitte, wir sind ein ganz Kinder-Loge, ein Thema-Loge. Also, wir haben eine Gastritz, Bess, Amor, Tiefmeck oder Partner. Hier ist KPS, Amenitsch, Bess, Karzulung, wo ich gerade haben wir Kutze, die Achterhalle, die Skandal, die Welle, was hier in Arzelitz oder Arzelitz oder in der Arzelitz hier zu gehen. Und die ist aus dem Dorf, hier aber kam, es war ganz normal, was in der Kastel, was war die Kapitelisch, in der Kastel, was war die Kapitelisch, wo sind die Kastel, in der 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 Das ist der Moment, wenn ich die Karte habe, kann ich nicht mehr machen. Thank you.
որը բազմաթիվ քննադատությունների հետևից գնաց, բայց ես կհամարեի, որ այս երևույթը ինչ որտեղ նաև բնականոն զարգացման արդյունք է, որովհետև իշխանությունների, քաղաքական իշխանությունների կողմից 2018 թվականին եւ 2019 թվականի սկզբին չեղան ուղերձներ, որ այդ մարդիկ պատկերացնում են դատական իշխանության իսկական դերը, իսկական նշանակությունը, որ այն արտաքաղաքական իշխանություն է եւ շատ տրամաբանական էր քաղաքական իշխանությունների տեսակից, շատ տրամաբանական էր այս տեսակից, որ ինչպես վերցվեց, վերահսկողություն սահմանվեց այստեղ իշխանության նկատմամբ, այստեղ ժողովրդական դրոհով, եթե այդպես կարելի ասել, շրջապատված ազգային ժողովը, որից հետո շատ արագ հարցերը կարգավորվեցին, փորձարկված ճանապարհով փորձ կատարվեց քաղաքական իշխանության հարցերից։ Եւ բարեբախտաբար կարող եմ ասել, որ այստեղ մեր քաղաքացիական հասարակությունը, մեր հանրային այսպես տարբեր ուժեր իսկապես ցույց տվեցին հասունության շատ կարևոր մակարդակ, որը գավաթեսության տեղիք է տալիս, որի արդյունքում իշխանությունների ոչ ամբողջությամբ հաջողվեց ես ծրագրերը իրականացնել։ Իրականում պետք է նշել, որ որոշակյուններ քաղաքական իշխանությունները այստեղ ունեցան եւ մեր պետականությունը այստեղ կողմստեր ունեցավ, այստեղ ոչ ամբողջական, չի մասին է խոսքը։ Օրինակ դրա հաջորդեցին նաեւ կոնկրետ գործողություններ, կոնկրետ ռուսական ամենա այսպես նուրբ իրավական խնդիրը, որ մեր երկրում ներկայության նուրբ խնդիրներից մեկը երևի թաղամուր առաջին է, երկրորդ նախագահի նպատակ դատավարությունը, եւ այն դատավորը, որ այդ դատավարությունը իրականացնում էր, նրա նպատակ իրականացվեցին չլսված վերջին տարիներին ապրել դեպս ռեպրեսիաներ, նրանք դասավորվեցին աշխատասենյակի հուզարկության, որում այդ հուզարկությունը թե փաստաբանների մտքում, թե մասնակիցների մտքում կոպիտ խախտումներով էր դրսևորվում, ցույց բոլորի տնիքվեց սենյակը, հետո անմիջապես բարձրագույն դատական խորհուրդը հեշտությամբ, և սա խիստ քննադատելի է, և այս ամենից հետո բարձրագույն դատական խորհրդի որպես ապակ մարդի մասին շատ դժվար է խոսել, հեշտությամբ տվեցին հնարավորություն, որպեսզի վերադրամ առաջադրվի, և մարդը ասել չէի մայր մեղադրելի կարգավիճակում է, բայց հարցությունը մոռացավ այս գործը, որովհետև այստեղ խնդիրը կարծում եմ ավելի այդ իրավունքի հետ կապ չունեցող այսպես ձևան երբ մեղադրանքը չէր, այլ որովհետև այլ նպատակները հետ։ Սա կարելի է համարել այս արգելափակման և ընդհանրապես իշխանությունների քաղաքական մոտեցումների բացասական հետևանքներից մեկը։ Այս մյուս կողմից մենք օրինակ ունենք մյուս համալրական դատարանի պատկերը, որը գնահատելով 2018 թվականը կարող ենք արձանագրել, որ անկախ քաղաքական կողմնորոշումներից այսօր ապահովել է, որ մարդկանց մոտ կա ընկալում, սահմանադրական դատարանը կախված չէ ինչ-որ քաղաքական ուժից։ Անկախ իրականությունից այդպիսի ընկալում մեր երկրում կարծում եմ երբևէ չի եղել։ Եվ սա հետաքրքիր ձեռբերում կարելի է համարել, որ մեր սահմանադրական դատարանը, դատարանի դատավորները ստացել են շանս այս անկախության, այս անկախությունը կապիտալիզացնել իսկապես մարդու իրավունքների ուղղված և իրավունքի զարգացման ուղղված որոշումներով։ Այսի որոշումների իրականում միշտ են կայացել, բայց այսօր դրանց արժեքավորությունը շատ ավելի մեծ կարող է։ Եվ եթե մենք փորձում ենք այս տեսանկյունից գնահատել, ապա ավելի պատահական չէ, որ մի շատ անհաջող գործեր կատարվեցին իշխող քաղաքական ուժի կողմից, սահմանադրական դատարանը նույնպես նվաճելու, բայց ես օգտագործել, որովհետև այլ բանի մասին չենք կարող խոսել համադրելով օրենքներ, կարգապահական պատասխանատվության հարցեր, հոգեբանական ճնշում եւ այլն, եւ այլն, բոլորը իրականում արելով, բայց այն չի հաջողվում։ Եվ այսօր մենք հասնելով 2020 թվականին դտնում ենք այն իրավիճակում, երբ որ ընդունվել է ազգային ժողովի կողմից օրենք, որը դեռևս շատ կարևոր նորոշում է այստեղ կայացնելու, ստորագրել օրենքը ուժի մեջ մտցնել, թե չստորագրել, վետո դնել, իսկ դրա միակ սահմանադրական ճանապարհը օրենքը սահմանադրական դատարանով արգելում է։ Եվ այս իրավիճակում մենք հասնել ենք նրա, որ իշխանությունների այս պահի պլանը հանգում է չակերտավոր կառավարման հնարավորություն տալու սահմանադրական դատարանի դատավորներին հեռանալու իրենց պաշտոնից, բայց ի պատկերացումը
Անդրեայի կարծիքում բավական մեծ քշիր ունի այն մոտեցումը, որ գիտեք, եթե դու անձին էթիկայից դուրս առաջարկություն ես արել, այն որ անձին, որի կարգավիճակը պայմանավորված է բարձր էթիկական հարկանիշներով, ես ուզում եմ նշել, որ համաձայն սահմանադրական դատարանի մասին օրենքի, ես սահմանադրական դատարանի դատավորը պետք է բարձր պայմանական հարկանիշներ ունենա, տարբերություն շատ ուրիշ ոլորտների, որտեղ այդպիսի ֆորմալ բան չկա, դա արդեն իրավունքին հակասող երևույթ է, դա արդեն մի բան է, որը աննորմալ երևույթ է, դու մարդուն ասում ես, արի դու հարության հաշվին երկար տարիներ ապրի, անաշխատ եկամուտ ունես, եւ ես այն հույսը ունեմ, որ անկախ արդյունքից դա հարաբերական նախագահի ինչ-որ որոշում կա, այս դետակային ինչ պրոցեսներ կան, ես չեմ իմանում սահմանադրական դատարանի դատավորը, որ պատրաստ է նայես էթիկայի խախտում հանդիսացող եւ ըստ էության իրենց սահմանադրական դատարանի դատավոր լինելու անկախ կրկասված պատկերով որոշումը կայացնել, եթե իհարկե այստեղ մենք գործ ունենք կառավարող երևույթի հետ։ Ոչ միայն դատական իշխանությանը վերաբերվում այսպես ապահովանները, թիվ 1 ապահովանը, այլ օրինակ, այլ այսպես ապահովանների, դրանց դեռ շատ կարևոր է քաղաքացիական ապահովագրման հանձնաժողովի ոչ պատասխանը։ Տեսեք, այս հանձնաժողովը ինչ է իրենց ներկայացնում։ Դա ըստ էության մեր գործող իշխանությունների, քաղաքական իշխանությունների տեսն է, ինստիտուցիոնալ տեսն է։ Այս առաջին եւ կարելի ասել իրավական ոլորտում միակ մարմինն է, որը նրանք ձևավորեցին որպես այդպիսի մեր մարմինը գոյություն չուներ, բայց դրա փոխարեն գոյություն ուներ այդ մարմնի նախագիծը, օրենքի տեսքով, այսպես նախկին ժողովրդակալապացից գրացած։ Այդ նախագիծը բազում փորձարկումների էր ենթարկվել, նախկին քաղաքական իշխանությունները բազմաթիվ այսպես զիջումների էին գրացել, որպիսի այս մարմինը շատ ավելի լուրջ լճորենակ, շատ ավելի մեծ չափով համապատասխանել միջազգային ստանդարտներին։ Հրաժարվել են քաղաքական ճարապարով մարմինը ձևավորելու որոշումից եւ դրա փոխարեն պրոֆեսիոնալ ձևով պետք է մարմինը ձևավորվեր, որը պետք է ձևավորվեր ոչ թե 2019 թվականի վերջին, ինչ իրականում ծավալ է, այլ 2019